Հարգարժան նախագահող, հարգելի պարոն նախարար, հարգելի գործընկերներ, հարգելի ներկաներ, Սյունիքի մարզպետի աշխատակազմի պահպանման ծախսերն ըստ էության մնացել են 2025 թվականի չափով 467 միլիոն դրամի չափով, որից աշխատավարձ 403 միլիոն դրամ է։ Ես կարծում եմ շատ կարևոր կլինի սուբվենցիայի մասով ասեմ, որ Սյունիքի մարզում իրականացվել է թվով 16 սուբվենցիոն ծրագրեր իրենց 37 ենթածրագրերով եւ 11 ենթածրագրեր հաստատվել են պայմանով, թերությունները նախագծային վերացնելուց հետո իրենք կարող են իրականացնել 2026 թվականին եւ այդ ուղղությամբ 16 ծրագրերի համար պետական բյուջեից հատկացվել է 4 միլիարդ 945 միլիոն դրամ եւ պայմանով հաստատվածները 2 միլիարդ 685 միլիոն դրամ։ Մնացած բնականաբար եթե հարցեր կլինեն կպատասխանեն Տիկին Բաթոյանի հարցին ի պատասխան հիմա կարող եմ ասել, որ ենթադրում եմ, որ ձեր նշած թաղամասը դա Տաթև համայնքի սվարած բնակավայրին է վերաբերվում, որ իրականացվում է Թուֆենկյան հիմնադրամի կողմից, այո, շատ ճիշտ է, կառուցվում են 20 տներ, որոնցից 10-ն ավարտված է այս պահին, եւս 10-ը պետք է ավարտվեն 2026 թվականի համար, այն նախատեսված է Ղարաբաղից բռնի տեղահանված ընտանիքներին տեղակայելու համար, բնականաբար ընթացքում նաեւ կառավարությունը ենթակառուցվածքային իր աջակցությունները կիրականացնի, բայց միևնույն ժամանակ ուզում եմ ասել, որ նոր թաղամասերի իմաստով Սյունիքում մենք ունենք տարբեր ծրագրեր, օրինակ ներքին խնձորեսկում համայնքական հիմնադրամը 6 տներ է կառուցել առանձին որպես թաղամաս, ինչպես նաև համայնքի միջազգային գործընկերների կառավարության տարբեր ծրագրերով տները կառուցվել են Շուռնուխում, Որոտանում, Բարձրավանում, ներքին խնձորեսկում, Գորիս քաղաքում, նաև Քաջարանում եւ Մեղրիում կան նախագծեր, որ պետք է կառուցվեն, բայց ամենակարևորը այս իմաստով կարծում եմ դա 16 միլիոնների ծրագիրն է, որի ընթացքում 225 նոր տներ կառուցվել են սահմանամերձ բնակավայրերում, այնտեղ որտեղ համայնքները կարողացել են տների հողերի թույլտվությունները կազմակերպել թաղամասի տրամաբանությամբ, ինչպես օրինակ Տեղը եւ Գորիսը, ապա ունենք նոր հրաշալի այդտեղ արդեն նոր թաղամասեր գյուղերում։ Շնորհակալություն։